Բնության հետ համահունչ ու առանց վնասահասցնելու հնարավոր է տնտես վարել եւ շահույթ ստանալ։ Այս հավասարակշռությունը չխախտելու համար, սակայն բնության հանդեպ անհրաժեշտ է դրսևորել պատասխանատու վարքագիծ։ Այս եւ այլ հարցեր քննարկվեցին հայկական կայտաս բարեսիրական կազմակերպության կողմից իրականացվող Արամաս սոցիալական տնտեսության զբաղվածության զարգացում ծրագրի շրջանակներում, Green Camp էկոգյուղական եւ քաղաքացիական հասարակության զբոսաշրջության կենտրոնում կազմակերպված բնապահպանական պատասխանատվություն դասընթացի ընթացքում։ Ծրագիրն իրականացվում է Շիրակի մարզի Անի, Լոռու մարզի Ալավերդի եւ Գեղարքունիքի մարզի Վարդենիս խոշորացված համայնքներում։ Ծրագրի համակարգող Դիանա Միրաբյանի կարծիքով թեման շատ կարևոր է եւ արդյական, որովհետեւ այն համայնքները, որտեղ իրականացվում է ծրագիրը, ունեն իրենց բնորոշ բնապահպանական խնդիրները, որոնք անտեսել հնարավոր չէ։ Դասընթացի նպատակն է նպաստել նշված համայնքներու բնապահպանական պատասխանատվության բարձրացմանը եւ իրազեկել այն շահագրգիռ կողմերի շրջանում, ինչ գործողություններով հնարավոր է իրականացնել այդ գործընթացը։ Մեր նպատակն է, որպեսզի մենք ստեղծենք այդ հնարավորությունը եւ բնապահպանական պատասխանատվության հիման վրա կարողանանք նաեւ բարձրացնել ընդհանուր իրազեկվածությունը եւ ստեղծելով հնարավորություններ նպաստել սոցիալական տնտեսության զարգացմանը։ Մենախոսի կարծիքով այստեղ անելիք ունեն ոլորտի բոլոր դերակատարները՝ տեղական ինքնակառավարման մարմինները, բիզնես ոլորտը, միասնական սոցիալական ծառայությունների տարածքային կենտրոնները, հասարակական կազմակերպությունները, համայնքային ակտիվ խմբերը, համայնքում գործող միջին մասնագիտական ուսումնական հաստատությունների ներգրավմամբ։ Ու կարծում եմ, որ վերջի մի օր գալու է այն պահը, որ մենք զարթնանք ու հասկանանք, որ պետք է մտածել, էլի։ Ես կարծում եմ, որ Հայաստանը այլևս բոլոր առումներով, հա, մի տեղում է, որ պետք է մենք կանգ առնենք ու մտածենք մեր բոլոր սխալների, բոլոր, հա, թողած հետևանքների մասին, ու պետք է նաև կարողանանք դրանք լուծելու ճանապարհներ գտնել։ Գևորգ Պետրոսյանի խոսքով պետք է լինել խելացի, բնության առատաձեռնությունից օգտվել չափավոր, հակառակ դեպքում բնությանը պատճառված վնասներն անդառնալի կլինեն։ Որովհետև այն, ինչ որ հիմա մենք վերցնում ենք բնությունից, դա ոչ թե պարտք ենք վերցնում, այլ պարզապես մենք գիտեք ինչ ենք անում, մենք մեր երեխաների ապագան ենք դրանով ոնց որ վաճառում։ Հայաստանում հաճախ գյուղատնտեսական նշանակության հողերը վերածվում են արդյունաբերականի, ինչը բազմաթիվ վտանգներ է պարունակում, այդ թվում ստեղծում բարենային անվտանգության խնդիր։ Գերշահույթներ ստանալու ցկտումը խանգարում է, որ մենք ճիշտ վերաբերվենք բնության հետ։ Եթե մենք սխալ օգտագործենք այդ թեկուս հանքարդյունաբերությունը, տվեց վնաս գյուղատնտեսությանը, չէ՞։ Մի քանի տարի հետո այդ հանքարդյունաբերություններն էլ զրոյանալու։ Այլ չեմ ասում, որ գյուղատնտեսությունը ավելի վատ։ Արևորդի թեյերի եւ չրերի արտադրության հիմնադիր Արփենիկ Դարչինյանի կարծիքով, եթե հնարավոր լինի խուսափել գերշահույթ ստանալու նկարտումներից, կարելի է եւ շահույթ ստանալ եւ բնության հետ հաշտ ապրել։ Իրականացնում ենք առանցքապոն արտադրություն եւ ինչով է այն կարեւորվում։ Ումեն նպատակ ունենք ընդհանրապես խնայելու եւ փորձելու ունենալ կայուն եւ շրջանաձև գյուղատնտեսություն։ Մեր հունքի մեծ մասը մեր այգիներից են, մնացածը ձեռք ենք բերում եւ երկրորդ բաղադրիչը այն է, որ իրականացնում ենք արևային կայաններից ունեցող էլեկտրական հոսանք, չենք կիրառում ընդհանրապես սովորական էլեկտրական հոսանք, այլ նպատակ ունենալով կրճատել կամ նվազեցնել արտանետումները CO2-ի շրջակա միջավայր։ Խեզանից յուրաքանչյուրս պետք է խթանող դեր հանդիսանան գունության պահպանությանը։ Ցավոք սրտի հիմա դեռ այն մակարդակի վրա չի այդ խթանման դերը, բայց պետք է յուրաքանչյուրս մեր հերթին կարողանանք այնպես անենք, որ պահպանենք մեր բնությունը։ Կանաչ զարգացումը նախ եւ առաջ դա նաեւ օգտակար մարդկանց առողջության համար, եւ համայնքը պետք է գնա կայուն զարգացման ճանապարհով։ Քաղաքացու ձայնը Լոռու մարզի Ալավերդի համայնքից։